Հայաստանի Հանրապետությունը հին Հռոմը չէ, որտեղ վայ ցենզորները որոշեն, թե ով ինչ աշխատանքով կարող է զբաղվել։ Սահմանադրական դատարանի դատավորի և իրավագիտության թեկնածու Վահրամ Ավիտիսյանը կառավարության վերջին նիստից հետո Սևերի ցուցակում է։ Նախկիների հետ նրան կապում է հայրը, Վճռաբեկ դատարանի քրեական պալատի նախկին նախագահ Դավիթ Ավետիսյանը։ Նրա կայացրած վճիռները մարտի 1-ի զոհերի իրավահաջորդները արդար չեն համարում և բաց նամակ են հղել կառավարությանը։ Անթույլատրելի է, որ վերջնից հետ փոխկապակցված անձ և մերձավոր ազգական հանդիսացող Վահրամ Ավետիսյանը որևէ կարգավիճակով ուղակի կամ միջնորդավորված մասնակցություն ունենա այդ գործերի քննությանը։ Ֆեյսբուքյան պատերազմերին չմասնակցելու կոչ արել Վահրամ Ավետիսյանը Ֆեյսբուքյան իր էջում։ Որևէ մեկին որևէ բան ապացուցելու անհրաժեշտություն չկա, հատկապես որ իր դեմ սկսած արշավը իրավագիտության թեկնածում նեղ անձնական, հատվածական և խմբային շահերի արդյունք է համարում։ Հայաստանի Հանրապետությունում խտրականությունը կախված անձնական կամ սոցիալական բնույթի այլ հանգամանքներից արգելվում է և ոչ ոք իրավունք չունի ժողովրդավարական արժեքների ձեռքբերումները սեփականաշնորել։ Սովորենք ապրել ժողովրդավարական պետությունում։ Հնարավոր է կառավարությունը Տուրք Տավետիսյանի թեկնածության շուրջ առաջացած աղմուկին և նոր թեկնածու առաջադրի։ Վարչապետի մամուլի քարտուղար Մանե Գևորքյանը հայլուրին վստահեցրեց, որ Ավետիսյանը այս պահին կառավարության թեկնածուն է և որևէ փոփոխություն չի կարող լինել։ Վահրամ Ավետիսյանի թեկնածությունը ծանրադրական դատավորի պաշտոնում ներկայացրել է հաշվի առնելով վերջին կենսագրությունն ու գործունեությունը։ Պարոն Ավետիսյանի թեկնածություն դեռևս քննարկվելու է ազգային ժողովում, որտեղ ես պատգամավորները բոլոր նրանք, որոնք հարցեր ունեն հղելու, դա հնարավորություն ունենան հենց ազգային ժողովում և կստանան իրենց չիզող հարցերի պատասխանները, որից հետո կկայացնեն իրենց որոշումը։ Վահրամ Ավետիսյանը այս շաբաթ կգնա խորհրդարան, նախ կհանդիպի խմբակցությունների հետ, հետո արդեն արտահերթ նիստում պատգամավորները փակ գաղտնի քվեարկությամբ նոր դատավոր կընտրեն։ Իմ քայլը խմբակցության ղեկավարը չի մեկնաբանում մարտի 1-ի զոհերի իրավահաջորդների բաց նամակը այն պատճառով, որ այն զգայուն թեմա է, բայց ուղիղ կապ էլ չի տեսնում թեկնածուի և նրա հոր դատավոր Դավիթ Ավետիսյանի նախկին գործունեության միջև։ Ամեն դեպքում խոսքը գնում է մի մարդու մասին, այս պահին թեկնածու է մի անձ, ով անմիջական որևէ կապ չի ունեցել որևէ դատավճրի հետ, դատական գործի քննության հետ, և առնվազն ես տեղյակ չեմ, որ որևէ այսպես հրապարակային ինչ-որ բան տեղի է ունեցել։ Մինչ Ավետիսյանի թեկնածության առաջադրումը Սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնի համար մամուլում այլ անուններ էին շրջանառվում. նախկին գլխավոր դատախազ Գագիկ Ջանգիրյան, արդարադատության նախկին նախարար Արտակ Զեյնալյան, նաև մարդու իրավունքների նախկին պաշտպան Կարեն Անդրեասյան։ Անակնկալ էր Ավետիսյանի անունը իմ քայլականների համար։ Լիլիթ Մակունցի խոսքով, ում թեկնածությունն էլ առաջադրվեր, միևնույն է, որոշակի իրարանցում լինելու էր։ Կարնե Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։